հազար մանալի է, իմ բարը պաշարելի է, որ խոսամ ես նրա մասին ինչի ինձ կարելի է, որ տեվաղում եմ են ինչի իմ համար անալի է, եթե կողվե կոպագացա դուրը ձերս բանալի է, նա իր ռեպս ինչալի է, կաբես ամ գովելի է, կեզ զարմասնելով ապրում եմ, էդ իմ համար սկանչելի է, զարմասնում ամարդկանց տեսակը խփնված էդ խիա, նաև զարմասնում ա քաղաքը, որը որի օրի է, էս պատասխան հարցերի է, անպատասխանելի է, որը եղե միջև իմ գալը, եվ էդ ինձ հաճելի է, իմ միտքը հասանելի է, կամ անհասանելի է, եթե գնահատելուց հեռու ես, էդ անգնահատելի է, գործումս եմ միակ, քեզ զարմանալի է, ես էլ եմ զարմանում իմ վրա, ձգտումս անթերի է, եթե միջև չես անում, գործը դուր ընթերի է, օրինակ կարա մեր պես կաչա, գլուխը տանի բերի հա, մնացել եմ նույնը, ընկերի մոցախ գույնը, կարմիր կապուց իրանա գույն իմ սիրած է էդ գույնը, չնայած զարմասնող քաղաքը, բայց էդ արդեն խույնը, եթե ապրում ես վանդակում, ուրեմն ռեպն է մեր բունը, սիրում եմ հնչեցնելը, կարևորը իմ անունը, որ առանց խոսալու ուզում ա ու անում ա, քեզ հունից անում ա, ականջը տանում ա, չուզողին բանում ա, բայ ես են մարդնեմ ու լսելուս նույբոյն է զարմանում ա, եթե քեզ չի դզում ռապը, զարմանալի ա, հյուրասիրում ենք ֆրապը, զարմանալի ա, երկու գրաֆ, երկու ապը, զարմանալի ա, զարմանալի ա, հա, հա, զարմանալի ա, եթե քեզ չի դզում ռապը, զարմանալի ա, հյուրասիրում ենք ֆրապը, զարմանալի ա, երկու գրաֆ, երկու ապը, զարմանալի ա, զարմանալի ա, հա, հա, զարմանալի ա. Buzz, this guy flows. Repassan ins gitti minchev los. Ha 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 ha. Lezus originala. Pareres beat ins in vatra. Ta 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 ta. This is rap game, motherfucker. Edgarin lese luz. Eto reper arten fukaz. Armanalia vor zene santanelia. Bais miro peits batte arten replayna. Զարմանալիա քաղաքականությունը վաբշե, իշկան էլ կլինի ժողովրդին քաշել, ապագան մեր ձերն աջայլություն, մենք ունեցել ենք ծանր օրի մանկություն, զարմանում եմ, չէ խաբում եմ, այնքան բան եմ տեսել, որտեղ չկա զարմանքի, բարերս չես ընդունի անակի, հակառակը լուրջա, սուրբո սակոցը դանակի, ես Էդգար ինչ ասիր, զարմանում ենք, ուզում ենք զարմանքիցը տելի, լավելի, դու էլի, լիկը, լիկը իմա, Էդոնի մի սալոնը զարմանքից դիմա, Էդգար արշու, զարմանալի ա, բես ուս կտան, դաժը չերես պանտամիմա, ձևա չերես տիվի, յութուբը կաստա, դիզե կակը շարունակ եմ գաստան, եթե քեզ չի դզում ռապը, զարմանալի ա, հյուրասիրում ենք ֆրապը, զարմանալի ա, երկու գրաֆ, երկու ապը, զարմանալի ա, զարմանալի ա, հա, հա, զարմանալի ա, եթե քեզ չի դզում ռապը, զարմանալի ա, հյուրասիրում ենք ֆրապը, զարմանալի ա, երկու գրաֆ, երկու ապը, զարմանալի ա, զարմանալի ա, հա, հա, զարմանալի ա.